Sus'um emlin el kesmez. Hiç sus geç. Uzum emlin el kesmez. Anot vordu gokta gortzez. Yes. Uzum emlin el kesmez. Yes. Uzum emlin el kesmez. Jesus, yes, uzum emlin el kesbez. Anot vortu gokta gortzez, yes, uzum emlin el kesbez. Aiotez, dartzrum ez kesbez, Jesus, menk zirum en kestez. Բարձրացնենք մեր ձեռքերը միաբան եւ ասենք որ ուզում ենք լինել Ես ուզում եմ լինել քեզ մեջ Իմ Հիսուս Ես ուզում եմ լինել քեզ մեջ Անոթ որ դու օգտագործես Ես ուզում եմ լինել քեզ մեջ Հալելույա Ես Jesus, yes, uzum emlin el kesbez. Anot vor duk oktagotzez, yes, uzum emlin el kesbez. Yes, uzum emlin el kesbez. Uzum emlin el kesbez. Anot vor duk oktagortzez. Yes, uzum emlin el kesbez. Nuritz hortxakir. Yes, uzum emlin el kesbez. Jesus, yes, uzum emlin el kesbez. Դարձրում ես քեզպես Հիսուս մեր բարի հովիվ ինչ սկանչելի է քո անունը Ձեր չկա մեկը քեզ նման Հիսուս պաշտում ենք քեզ Ձեր Գալիս ենք Տեր քո խաչի մոտ քեզ հանդիպելու Դնում ենք Տեր մեր անձերը քո ոտքերի առաջ Օ սքանչելի Աստված
Տարվա համար մի բան ենք խնդրում երբ որ Մովսեսը գնում էր անապատով պիտի անցներ փորձությունների միջով դժվարությունների միջով եւ հարցրեց ո՞նց կլինի եւ դու մի բան ասեցիր իմ ներկայությունը կլինի քո հետ սա ենք մենք խնդրում քեզանից Տեր այս տարի թող քո ներկայությունը լինի մեր հետ, մեր մեջ, Տեր,
մեր ազգի մեջ Տեր, քո ներկայությունը Տեր, մեր անապատների մեջ, մեր փոթորիկների մեջ, թող քո լույսը, քո ամպը մեր հետ լինի Տեր, դու առաջնորդիր Տեր այս տարին մեզ, եւ այս խոսքերը Տեր, մենք հրճակում ենք հոգևոր աշխարհում, որ քոնն է Տեր, կամքը, քոնն է զորությունը, քոնն է փառքը, ամեն բան քեզ, Տեր, քոնն է Տեր, հանձնում եւ հանձնվում ենք քեզ այս տարի, առ այն ինչ որ դու կուզես Տեր, խնդրում ենք Տեր մի բան էլ նաեւ, թող անցյալ տարի Տեր ներված եւ ջնջված լինի մեր կյանքերից, որոշ բաներ մեր հիշողություններից էլ Տեր, թեկուզ դժվար է, Տեր, խնդրում եմ ազգիս համար նոր տարի լինի, նոր տարի, քո տարին Տեր, քո տարին Տեր, հալելույա, Յեշուա, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, այս տարին մենք օրհնում ենք քեզ, օրհնաբանում ու փառաբանում ենք քեզ, երկրպագում ու խոնարհվում ենք քո առջև, երկնքի առջև, հրեշտակների առջև, անտեսանելի և տեսանելիների առջև, այս տարի մենք քո առջև ենք, այս տարի հավատքի տարի է, այս տարի հույսի տարի է, այս տարի սիրո տարի է Տեր, այս տարի քո տարին ենք հրճակում, Հիսուս Քրիստոսի անունով, ովքեր որ համաձայն են թող ասեն ամեն, հալելույա, եկեք ծափարենք տիրոջը, ամեն, ամեն, Տեր օրհնի ձեզ, ովքեր որ նայում եք մեզ, դուք էլ համաձայնվեք և ասեք ամեն, նստեք տիրոջ ներկայության մեջ սիրելիներս, փառաբանության թիմ դուք էլ նստեք, հրաշալի է, տարին սկսենք փառաբանությունով, երկրպագությունով, սիրելիներս. Ես ողջունում եմ ձեզ, ովքեր որ այստեղ նստած եք առաջինը, նաև Հոլանդիայի եկեղեցի, ովքեր որ նայում եք մեզ ուղիղ եթերով, Բելգիայի եկեղեցի, նայում եք մեզ ուղիղ եթերով, Տեր օրհնի ձեզ բոլորիդ, Գերմանիայի եկեղեցին, մեր Facebook-յան ընկերներ, բոլորիդ նոր տարի եմ մաղթում, տիրոջ տարին, այս աղոթքը թող մարմին դառնա և բնակվի մեր բոլորիս մեջ, թող աղոթքի տարի լինի սիրելիներս, հալելույա, Տեր օրհնի բոլորիդ, իմ վերնագիրը արդեն գրված է այստեղ, իհարկե այն հարցականը պիտի լիներ ճակերտների մեջ, կարծում եմ այս վերնագիրը շատ բան է խոսում, հին տարի և նոր տարի, հին տարին ճակերտների մեջ ենք վերցնում իր հարցականերով, ինչուներով, թող փակված լինի, շատ ինչուներ կան, շատ հարցականեր կան մեր կյանքում, բոլորիս կյանքում, թող սիրելիներս, այդ ամենը, եթե հարցականեր կան, թողենք փակված, ծածուկ բաները Աստծուն են վերաբերում սիրելիներս, հայտնի բաները մեզ են վերաբերում, այնպես որ սիրելիներս շատ ինչուներ եղան մեր կյանքերում էլ, մենք ազգովի մի բան ենք ասում, մենք լավն ենք, մենք արժանի չենք սրան, սիրելիներս, ասեմ ձեզ, ինչ որ կատարվում է մարդու կյանքում, դա նրան էլ արժանի է, գիտեք ինչու, որովհետև Գաղատացից 6-րդ գլուխ 7-ից 8-րդ խոսքերը բանալին տալիս է, այնտեղ ասում է, մի խաբվեք, Աստված չի ծաղրվում, Աստված չի ծաղրվում, սիրելիներս, որովհետև մարդը ինչ որ ցանե, նա էլ կհնձի, մարմնի մեջ ցանողը կհնձի մարմնից էլ ապականություն, հոգու մեջ ցանողը կհնձի հոգու մեջ հավիտենական կյանք, սա է այս օրենքը, կյանքի օրենքն է սա, սիրելիներս, ինչ է պետք անել, պետք է մենք ցանենք հոգու մեջ, շատ բաներ ենք ցանել մարմնի մեջ և հնձել ենք, սենես այս ինչ որ մենք տեսնում ենք, այս ինչ որ կա, դա ցանել հնձելու օրենքն է, բաներ կան կես տարի հետո են աճում, հնձում ենք, բաներ կան, պտուղներ կան, 10 տարի հետո են պտուղ տալիս, պտուղներ կան 30 տարի հետո են պտուղ տալիս, այնպես որ սենես սա գործելու է, եկեք այն վերջինը թող լինի մեր համար, քանի որ մենք քրիստոնյա ենք, հոգևոր ենք, հոգու մեջ ցանողը,
հոգու մեջ էլ կհնձի ինչ երկնային բաներ, հավիտենական կյանք։ Հալելույա։ Եկեք սա ցանենք, որպեսզի հնձենք ես եւ դու։ Հալելույա։ Շատ բան չեմ խոսա 5 տարուց, կարիք էլ չկա։ Իհարկե 5 տարին մեզ համար դասեր էր, շատ դասեր կառնենք դրանից, բայց այսօր ես իհարկե թե հնից կխոսամ նորից, բայց մեր ներսից կխոսեմ։ Հուսով եմ լսելու ականջ ունեք։ Հաջորդ տեղը Մաթեոս 7-րդ գլուխ 7-րդ խոսքն է։ Ասում է. «Խնդրեք եւ կտրվի ձեզ, որոնեցեք եւ կգտնեք, դուրը թակեք եւ կբացվի ձեզ»։ Հալելույա։ Ես կարծում եմ այստեղը մենք շատ որպես հավատացյալներ շատ սխալ ենք հասկացել։ Շատ սխալ ենք աղոթներ ենք բարձրացել։ Սխալ բաների համար ենք մենք խնդրել, աղոթել։ Գիտեք ինչի համար ենք շատ այստեղ շատ տեղս վերցնում ենք եւ սկսում ենք ասենց հայկական ասած յուղը բրինց, յուղ չէ, յեղու բրինց։ Մենք շատ դեպքերում այստեղը վերցնում ենք յեղու բրինձի տեղ եւ միշտ աղոթում ենք յեղու բրինձի համար կամ Տիգրանիկս գուլպաչունի սրա համար։ Տեր այստեղ դա ի նկատի չուներ։ Տեր ասեց, որ ձեր հայրը գիտի, ձեզ յեղու բրինձ պետքա, Տիգրանիկին էլ գուլպա պետք է, ինքը կհատուցի դրա համար։ Դուք ճիշտ բաներ խնդրեք, Աստծո արքայությունը խնդրեք, երկնքի արքայությունը խնդրեք։ Նաև ասում են ինձանից, երկրորդ Սաղմոս 8-րդ խոսքն է ասում, հեթանոսները խնդրեք ինձանից, փրկություն, ավետարանի զորությունը խնդրեք ինձանից։ Ա թե ինչ է ասում Տերը, ինչ փնտրենք, ինչ խնդրենք։ Դրա համար այստեղը տեսեք, խնդրեք։ Ու ինչ պիտի անենք, դուրը թակեք, մենք պիտի գնանք ու մարդկանց դռները թակենք, սիրելիներս, որ բացվի։ Էմիլ չի բացվում, դուրը չի բացվում, լուսամուտից մտի, լուսամուտը թակիր, լուսամուտը ջարդիր, սիրելիս, Տերը ասեց։ Հալելույա։ Ես հո Եհովայի վկա չեմ, չէ, մենք Եհովայի վկա չենք, մենք Հիսուսի վկաներն ենք, Հիսուսը ասեց գնացեք արեք դա։ Եվ այս տարի մենք այս բաները պիտի անենք։ Ինչ անենք, խնդրենք կտրվի մեզ։ Տեր, ում հասնեմ այս տարի, 21 թվականին ում հասնեմ։ Եվ Տերը կտա։ Սիրելի Facebook-յան ընկեր, որ նայում ես ինձ, այսպիսի աղոթներ անենք այս տարի։ Տեր, ում հասնենք այս տարի։ Տեր, ո՞նց որոնենք եւ ումը որոնենք։ Որոնեք եւ կգտնեք, դուրը թակեք, կբացվի։ Թող այս տարի այս լինի, ոչ միայն մեր համար հավատացյալների համար, մեր ազգի համար թող լինի, սիրելիներ։ Մենք երկար տարիներ այս խոսքը չեն կատարել, հազարավոր տարիներ։ Տերը ասել է, խնդրեք ինձանից հեթանոսներին, եւ ես ժառանգություն կտամ։ Սա քրիստոնյաներին, սա Աստծո ժողովրդին է վերաբերվում։ Մեր կողքերը լիքը հեթանոսներ կան։ Մեր կողքի ազգերը հեթանոս ազգեր են։ Ժամանակն է, որ մենք սա խնդրենք Տիրոջից։ Ուշացրեցինք, 30 տարի էլ ուշացրեցինք, հնարավորություն ունենք, բայց կորցրինք ցավոք սրտի։ Այս հնարավորությունն էլ երկար տարիներ, ցավով եմ ասում սա։ Հալելույա։ 2021 թվականը թող Գաբեսի աղոթքի իրականացումը լինի։ Ինչ աղոթեց Գաբեսը։ Առաջին մնացորդած 4-րդ գլուխ 9-ից 10-րդ խոսքերը։ Եվ Գաբեսը փառավոր էր իր եղբայրներից, եւ նրա մայրը նրա անունը Գաբես դրավ, ասելով, թե ցավով ծնեցի։ Եվ Գաբեսը կանչեց Իսրայելի Աստծուն ասելով. «Օհ, եթե ինձ օրնեիր, եւ իմ սահմանը մեծացնեիր, եւ ձեռքդ ինձ հետ լիներ, եւ ինձ չարից ազատեիր, որ ինձ տրտմություն չլիներ»։ Եվ Աստված բերավ նրա վրա նրա խնդրվածը։ Հալելույա։ Սա շատ զորավոր աղոթք է։ Գիտես, Գաբեսի մայրը ցավով, տրտմությունով ծնեց իր որդուն եւ այդպես էլ դրեց անունը։ Ցավ, տրտմություն։ Գաբեսը մեծացավ, Գաբեսը անարգված էր, իր ընկերները գոռում էին ցավ, տրտմություն, նա չհամաձայնվեց, նա կանչեց Տիրոջ անունը։ Այս տարի 20 թիվը մեր համար Գաբեսի տարի էր, 21 թիվը էլի Գաբեսի տարի է։
Գաբեսը փառավոր էր մնացածից այս տարին թող լինի։ Ես այնտեղ ներկայացել էի 5 տարի ճակերտների մեջ եւ նոր տարի։ Նոր տարին պիտի բացականչական լինի եւ բազմակետերով հենց այնպես չի արել։ Մենք պիտի քայլենք այդպես բացականչականով այս տարի, սիրելիներս, հալելույա։ Գաբեսի այդ օրնության տարին պիտի լինի եւ Տերը լսեց եւ լայնացեց իր սահմանները։ Այս տարի 21 թվականը լինելու է լայնացման տարի։ Ասեմ ձեզ, հեշտ տարի չի լինելու։ Ոչ մի տարի էլ վերջացավ հեշտ բաներին։ Մի անգամից ասում եմ, ամեն բան դժվարությամբ է ձեռք բերվելու, բայց հասնելու ենք մենք։ Ես 2019 թվականին հոկտեմբերին եկավ իմ մեջ ça։ Ասել եմ մի քանի անգամ, էլի ասելու եմ, մի անգամից ներսումս եկավ։ Ես խնդրում էի, լավ բաներ էի խնդրում, բայց Սուրբ Հոգին հայտնապես եկավ։ Վերջ։ Հետո մարտին եկավ այդ դժվարությունը 20 թվականին, հետո ես հիշեցի։ Ես հայտարարեցի ça 2019 թվականին հոկտեմբերին 3 եկեղեցիներ ժողովուրդ վերջացել է արդեն ամեն ինչ մենք դժվարության միջով պիտի անցնենք եւ հաղթարելով վերցնենք։ Մարտիկ ինձ քարակուսի աչքերով նայեցին, բայց դա իրականություն եղավ։ Հետո ես խորում եմ, ինչի 2 հոկտեմբերից։ Հետո հիշեցի, որ կորոնան սկսվեց հոկտեմբերից, ոչ թե մարտից, այն հասավ մեզ մարտին, բայց այդ սկիզբը եղավ։ Ու սրանից հետո ասեմ ձեզ, լավ բաներ չի սպասվելու երկրի վրա։ Բայց մենք միայն Աստծով կհաղթենք, սիրելիներս։ Աստված նեղություններ է բերում երկրի վրա։ Ասեմ մի հատ բան, որ կարող է զարմանանք, սիրելիներս։ Աստված կարող է նաև սատանային օգտագործել երկրի վրա։ Սատանային օգտագործել իր օգուտի համար եւ մեր օգուտի համար։ Աստված կարող է երկու հպարտ գերտերություններ հանել իրար դեմ կամ մեկը մյուսի դեմ որ խոնարեցնի։ Ասա է, մեր Աստված գերիշխան է։ Նա ասում է, ինչ ուզում եմ, այն էլ անում եմ։ Ո՞վ կարա իր դեմ հակառակ կանգնի։ Ո՞վ կարա։ Ոչ մեկ չի կարա։ Ասա է մեր Աստվածը, սիրելիներս։ Հալելույա։ Իմացեք, ինչպիսի Աստծո ենք մենք ծառայում։ Հալելույա։ Մեծ պատիվ է այդպիսի Աստծուն ծառայել։ Ամեն։ Ֆիլիպեցիս 1:6-ում Պողոսը ասում է. Հաստատ համոզված եմ սրան, թե նա, որ ձեզանում սկսեց այս բարի գործը, կկատարել մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Ամեն։ Տերը մեր հետ բարի գործ է սկսել, սիրելիներս, եւ նա մինչև վերջ անելու է։ Եկեղեցին գործ ունի երկրի վրա, նպատակ ունի երկրի վրա, այսօր սրա մասին էլ հենց խոսելու եմ։ Ամեն։ Այդ նույն խոսքերը ասողը մի բան էլ հրճակեց, ասեց, ամեն բան կարող եմ նրանով, որ ինձ զորացրեց։ Նա որ սկսեց մեր հետ, մենք նրանով կարող ենք ավարտին էլ հասցնենք, միայն նրա հետ եւ նրանով։ Հալելույա։ Սիրելիներս, եթե առանց նրա տապալվելու ենք, ինչքան է եղել, չէ՞։ Այնքան եմ արել առանց նրա, գլուխս խփել եմ պատերին, այս պատից այն պատին, մենակ վնասվել եմ, կամ գլուխս եմ ջախջախել, կամ ուռել է գլուխս, հետո եկել եմ Տեր քո հետ։ Դատարենք առանց նրա գործելից, նորից կձախողվենք, սիրելիներս։ Միայն նրա հետ։ Մովսեսը հենց այնպես ասեց. «Կգաս իմ հետ, կգնամ»։ Գեդեոնը այնպես ասեց. Բոլորը գնում են, գիտեին, սիրելիներս, մենք պիտի հասկանանք այս կյանքը պատերազմ է, դժվարություններով լի լցված։ Առանց նրա չեն կարող։ Տերը հենց այդպես ասեց Քրիստոսը իր աշակերտներին. «Առանց ինձ ոչ մի բան չեք կարող անենք, կարանք շատ բան կարանք անենք, չարություններ անենք, վատ բաներ անենք, այնքան վատ բաներ կարանք անենք», ինքը ի նկատի ուներ, «առանց ինձ լավ բաներ չեք կարող, իմ կամքը չեք կարող անենք»։ Իսկ մենք միշտ դա ենք խնդրում, չէ՞, Տեր, քո կամքն ենք ուզում, Տեր, քո կամքն ենք խնդրում։ Այս տարի թող Տիրոջ կամքը կատարվի մեր եկեղեցիների մեջ, բոլոր քրիստոնյաների, հավատացյալների մեջ, Հիսուս Քրիստոսի անունով, փառք Հիսուսին։ Մի բան էլ ասեմ, որպես հայ ազգ, մեր ազգի մեջ այսպիսի խոսք կա. Հայաստան, Սփյուռք, այսպես ասում են, մենք իրար հետ պորտալարով ենք միացրած։ Դա այդպես է, դա դառը ճշմարտություն է։ Մենք մի մարմին ենք։ Խոսն ասում է, եթե մի մարմնի մի օրգանը ցավում է, մնացածն է ցավում, մենք ինչքան ցավ, ինչքան գաբես կրեցինք, տարապան կրեցինք։ Հիմա գիտեք ինչ խնդիրը ո՞րն է։ Որպես մենք պորտալարով, որ մայր եւ երեխա իրար պիտի իրար հետ կապված են,
Այնպես միայն մայրը չի կապված երեխային, երեխան էլ իրար փող շահկապված են։ Թող մայրն էլ զգա երեխային դրականով։ Երբ որ երեխան մոր փորի մեջ չի շարժվում, մայրը անհանգիստ է։ Հասկանում եք, ինչ որ բան այն չէ։ Այսինքն թող երեխան հայ ազգի համար շարժվի դրական բաներով, այդ պորտալարով թող մենք դրական բաներ տանք մեր ազգին։ Հոգու պտուղները տանք մեր ազգին։ Լցնենք սիրով, տարածենք սեր մեր ազգի մեջ։ Հասկանում եք, այդ պորտալարը թող միայն դրական, այնտեղից մենք զգացինք, ինչքան բացասական բաներ ա գալիս մեր ստես սպյուրքում, թող սպյուրքը իր լավ բաները տան մեր ազգին, միայն լավ բաները, սիրելիներս։ Ինչքան բաներ իրականում զգացինք, ինչքան հայույություն, հպարտություն, ինչքան չարախոսություն եկավ այդ պորտալարով դեպի մեզ, եւ մենք չհակադարձեցինք, մենք պիտի հակադարձենք։ Սա մեր բարօրության համար է, սիրելիներս, մայր եւ երեխայի բարօրության համար է։ Ես հիշում եմ մի պատմություն, մեկը Facebook-ով, ասենք, նկարում է եւ գրում է մեր եղբայրներից։ Երբ որ նկարում է, սկսում են հայոյել։ Ու անուն ազգանուն գրած չի պարզ, ով է հայոյում, հայոյությունները տարածում, մեկ էլ մեր այդ եղբայրը ասում է, «Եղբայր ջան, լիքը կանայք են ինձ նայում, խնդրում եմ, մի հայոյան գրի, լավ բաներ գրի»։ Եվ հանկարծ գրում է, «Ես եղբայր չեմ, ես կին եմ»։ Ասում է, «Ուրեմն, քուր ջան, լիքը եղբայրներ են նայում ինձ, ամոթ է, մի հայոյանքներ մի գրի»։ Այսպիսի բաներ էլ է պատահում մեր մեջ, սիրելիներս։ Մեր հայա, քրիստոնյա, որ խոսես, բարձենանք, չէ։ Սերնես, այս տարի լավ բաներ ցանելու, և որպեսզի ուզում ենք 10 տարի հետո, 5 տարի հետո լավ բաներ հնձենք, պիտի արդեն հիմիկվանից ցանենք։ Ամեն։ Հիշիր, եթե կարտոֆիլ ես ցանել, կարտոֆիլ էլ հնձելու ես։ Ցանել հնձելու գործելը միշտ էլ գործելու է։ Այնպես չի, ես քրիստոնյա եմ, ես կարտոֆիլ եմ ցանել, Տեր Աստված, ես հավատում եմ, որ ես գազար եմ հնձելու։ Սիրելիս, Աստված չի ծաղրվում, մի խապվեք, ինչ ցանես կապ չունի, առաքյալ ես, հովիվ ես, քրիստոնյա ես, ինչ կապ չունի, պիտի հնձես։ Ամեն։ Իսկ ոչ ոքս չենք ուզում դառ բաներ հնձենք, ուզում ենք լավ բաներ հնձենք։ Արդյունքը սա է, ցանել ենք դա։ Դա մեր խոսն ասում է, այդ դրանից հետո բարին գործելուց չձանձրանանք, ես եւ դու։ Հալելույա։ Դու տեղում ես։ Ամեն։ Այս տարվա մեջ շատ աշխատանք ունենք մենք անելու, սիրելիներս, տանեն գիտեք, ում հետ եմ գրել, եմ տարբեր բաներ եմ սրտից, մտքից խոսքեր եմ գրել։ Տանենք նրանց հետ աշխատանք 21 թվականին, ովքեր որ միայն հոգով են մեզ հետ։ Աշխատանք տանենք, որ նրանք թե մարմնով, թե հոգով լինեն մեր մեջ։ Ոչ ոք համաձայն չի ոնց որ։ Մի քանիս արդեն դալիճում համաձայնվեցին, եթե դու համաձայնվես, այդպես ասա։ Ամեն ասա, որովհետև ասեմ ձեզ, արդեն ամեն բան տանում է հեշտասիրության։ Վերջին օրերում մարդիկ կլինեն ավելի հեշտասեր։ Սենես մենք լինենք աստվածասեր, ոչ թե հեշտասեր։ Աստվածապաշ լինենք, հալելույա։ Ես ինչի պակասություն եմ զգում այս տարի, սենես, զգում եմ անցած տարի այս տարիների մեջ իհարկե, համարձակության պակասություն եմ զգում քրիստոնյաների մեջ։ Դա պակասում է, գնալով պակասում է։ Իհարկե շատերի մեջ աչք կա համարձակություն ուրիշ բաների հանդեպ, բայց կարծում հասկացաք, Աստված մեզ վախի հոգի չի տվել, մեզ տվել է համարձակության, սիրո, զորության և զգաստության հոգի, ամեն առաքյալները համարձակ են։ Ես եւ դու պիտի համարձակ լինենք, սիրելիներս, ամեն, հալելույա։ Գիտե չեմ ասում չվախենալ, չգիտեմ շնից կամ ինչից, վախենալ մարդկանցից, համարձակ լինենք, ամեն, հալելույա։ Համարձակ եղի քո քրիստոնեությունը տարածելու համար, համարձակ եղի, երբ որ կկանգնես իր առջև, ինքը քեզ կանարգի, դու ես հավատացյալ, չծռմռես քեզ, սիրելիներս, իրան հաճելի չլնես, այնպես գոռա իր վրա,
Հա, ես էլ եմ հավատացյալ, որ ինքը այդ ժամանակ ինքը մի հատ ընկնի գետին, հելնի, ապաշխարած արդեն, փոխված, այդպես համարձակ գոռա իր վրա. Հալելույա։ Մի երկուսն են համաձայն իմ հետ։ Այդպիսի համարձակ ես եւ դու պիտի լինենք։ Ոչ թե դե ես լսել եմ, դե ես ծրմռեմ, դե գնում եմ սիրելիս, վերջ այդպիսի բաներին։ Փոփոխում 21 թիվը քո տարին է, մեր տարին է, համարձակության տարի է։ Հենց այնպես չէր, մեր ավակ հովիվը հրճակել է այս տարի ինչի տարի, հավատքի տարի, եթե դուք հետևում եք։ Հավատքի տարի, խոսում է հավատքի հոգու տարին։ Կարճ, բացեմ ինչ է հավատքը, սիրելիս։ Հավատքը իհարկե չերևցած բաների ապացույցն է, ամեն հուսացած բաների հաստատությունն է։ Հավատքը, այսինքն այդտեղից մենք տեսնում ենք, անտեսանելին տեսնելն է։ Այսինքն Հակոբոս եղբայրը շատ պարզ բացում դնում է մեր առջև։ Հավատքը ինչ է պահանջում։ Հավատքը լսելուց է, լսելն է խոսքից։ Ոչ միայն խոսք է պահանջում, Հակոբոս ասում է, հավատքը առանց գործերի մեռած է։ Այսինքն այդ խոսքը, որ լսում ես, երբ է այն մարմին դառնում, տեսանելի դառնում, երբ որ գործը իրականություն դարձավ։ Հասկանում եք, երկար տարիներ մենք խոսացել ենք հավատքի խոսք, կամ լսել ենք ստության խոսք, հավատք է դարձել մեր մեջ։ Ամեն, եւ դարձել ենք մենք օդի խոսողներ։ Ինչու? Որտեւ հավատքով վերցրել ենք, եւ այն ոնց որ մարմինն է առանց հոգու մեռած, այնպես էլ հավատքը առանց գործերի մեռած է։ Միայն դարձել է խոսք, եւ գործը չկա, անտեսանելին տեսնելը չկա մեր կյանքում։ Այս տարի թող ինչքան լսենք այդ հավատքի խոսքերը, դառնա գործ, իրականություն դառնա։ Հալելույա։ Այլապես մենք, Հակոբոսը կասի, դու ինքդ քեզ խափում ես։ Հասկանում եք։ Ինչքան տեսեք, ամեն ինչը հավատք է, երբ որ դու լսում ես, ինչքան ստություն մենք լսեցինք մեդիաներից, ամեն տեղերից։ Համարձակ ասում եմ, դառը ճշմարտություն։ Բոլոր լրատվամիջոցները, ասենց հայերեն ասած չգիտեմ ինչ բառ է, fake են։ Ստություն են խոսում, ստախոսներ են, բոլոր, չկա մի լրատվամիջոց, որ ճշտություն խոսի, որովհետև իրանց տերերին են ծառայում։ Եվ այդ վերջնական տերը մենք գիտենք ով է, Սատանան է։ Իսկ մենք լսելով մեր մեջ հավատք է գալիս, մենք մտածում ենք դա ճիշտ է, հետո տեսնում ենք գործը այդ հավատքի, չէ՞, հետո զգում ենք խափնվել ենք, սխալ գործեր։ Ահա թե ինչու ճիշտ հավատքը գալիս է որտեղից, մենք այսօրվանից հայտարարել ենք, որ կարդում ենք խոսքը, որ մեր մեջ հավատք կա, ես այնտեղ հայտարարության մեջ գրել եի, եւ մարդիկան ասում են, մենք չենք սիրում կարդալ։ Չես սիրում կարդալ, հնարավորություն կա, մեդիան զարգացել է, լսիր, միացրա եւ լսիր, թող խոսի խոսքը։ Մատթեոսի ավետարանը խոսում է, ամբողջ ավետարանները կան մեդիայի մեջ, եւ դու կարող ես նաեւ լսելով, հավատքը գալիս է լսելուց, ոչ միայն կարդալուց։ Իհարկե լավ կլինի կարդանք էլ մենք, բայց ամեն հնարավորությունն ես, ոչ մի պատճառ չկա։ Դա էլ չես ուզում, նստած ես տունը, ասում ես, կին ջան, մի քիչ կարդալ լսեմ։ Էլ ուշիշ պատճառ ես բռնում այստեղ նստածներից, ասեք տեսնեմ, մի գուցե պատասխան գտնենք։ Ոչ մի պատ, ես չեմ սիրում։ Սելնես, Աստծո կամքն է, որ ես եւ դու կարդանք եւ աճենք։ Հենց այնպես չեմ ասել։ Այս երկու շաբաթները Մատթեոսի ավետարանն են կարդում, սիրելիներս։ Հալելույա, ովքեր որ համաձայն են, թող ասեն ամեն։ Փառք Հիսուսին։ Ես գնում եմ առաջ։ Մի քանի տեղեր կկարդամ Աստծո խոսքից հների եւ նորերի մասին, որովհետեւ ես եւ դու պիտի սա ունենանք մեր մեջ։ Եսայի 43, 18-ից 19-րդ խոսքը։ Առաջիները մի հիշեք եւ հին բաները մի մտաբերեք։ Ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի։ Միթե չեք իմանում։ Սիրելիներս, Աստված է ասում սա. Առաջիները մի հիշեք եւ հին բաները մի մտաբերեք։
Հես չէ, երբ որ Աստված ասում է, գիտի որ մենք միշտ էլ հիշողությունը մի բան է, որ բերում է, առաջիները մի հիշեք, մենք հիշում ենք առաջիները, բայց այստեղ ասում է մի հիշեք և մի մտաբերեք ձեր մեջ, որովհետև գիտեք սա արգելք է, միշտ առաջինը կանգնում է, որ նոր բաներ չգան մեր կյանքում, դա որ մենք պիտի դա թողնենք, որ նորը գան, Իսրայելի ժողովրդի սխալներից մեկը գիտեք որն էր, Եվ իրոնք իրանք Եգիպտոսից դուրս եկան, եւ մեզ եւ դու ելենք Աստծո Իսրայելը, ամեն։ Եվ որ դուրս եկան, խոստմունք ունեին։ Ինչ էր իրանց խոստմունքը? Քաղցրություն, կատ ու մեղր բխող երկիր։ Բայց դուրս էին եկել հենց խնդիրներ եղավ, նեղություն, անապատ։ Ինչ էին հիշում, առաջիներն էին հիշում, հներն էին հիշում, որն էր դա։ Նույն բաներ, դառնություն ու կծություն, որը անապատում էին ժառանգում, այսինքն սող և սխտոր։ Գոնե ասեին, գիտեք այնտեղ գրված է, այնտեղ գիտեք Եգիպտոսում մենք սող ու սխտորն ենք, գոնե ասեին, մեղր կար այնտեղ, չէ՞, այսուր է ստանում, մենք այնտեղ մեղր, ասում են սող ու սխտոր, կծություն կար։ Սիրելիներ, ես և դու պիտի գնանք առաջ, ամեն հալելույա, առաջիները չհիշենք Իսրայելի նման, չար և շնացող ազգ ասեց։ Մենք ունենք Քանան, ճանապարհ ունենք եւ պիտի հասնենք այդ ճանապարհը, պիտի գնանք այդ ճանապարհով։ Հալելույա։ Որտեւ ասում է տես, եթե այս խոսքը մենք անենք, Երեմիա 20:11-ը կկատարվի իմ եւ քո կյանքում։ Ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորում եմ ձեր մասին, ասում է Տերը, խաղաղության խորհուրդները եւ ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան եւ հույսը։ Աստծո ժողովրդի համար կա ապագա եւ հույս, սիրելիներս, հալելույա։ Մենք դրանով ենք ապրում, դու կյանքին նայիս ես ապագատ ես հավիտենական աչքերով, թույլ մի դուր թշնամին քո աչքերին ակնոց դնի, իր ակնոցները խապուսիկ ակնոցներ են, դուք ասես Աստծո խոսքը չի կատարվում իմ կյանքում, տես, տես, նա ավելի շատ ինքը կխապի, այս տեսանելի բաները կբերի, տեսա, տես նա, հավատքը անտեսանելին տեսնելն է, ամեն, յետից գնա սատանա, ես սա եմ տեսնում, Ամեն, հալելույա, ես երկինքն եմ տեսնում։ Փառք Հիսուսին, ամեն։ Եզեկելի 18-րդ գլուխ 31-32-ը տեսնենք ինչ է ասում։ Դեն գցեցեք ձեր վրայից ձեր բոլոր հանցանքները, որով դուք հանցավոր եղաք և ձեր համար նոր սիրտ և նոր հոգի գործեցեք, որտև ինչի համար մեռնեք, ով Իսրայելի տուն, որտև ես հաճություն չունեմ մեռնողի, մեռնելուն, ասում է Տեր Եհովան, ուրեմն ետ դարձեք, որ ապրեք, ախոստմուկ Իսրայելի տանը, ով Իսրայելի տուն, ով է Աստծո Իսրայելը, ես և դու այսօր Աստծո Իսրայելն ենք, ամեն, ես և դու ենք, այս խոստումը ինձ և քեզ է վերաբերում, ինչ է ասում այստեղ, դեն գցեք ձեր վրայից հինը, հին մարդը, Ինչպես Կողոսացից 3 գլուխ 9-րդ խոսքն է ասում. Հին մարդը իր գործերով հանեք, ամեն, եւ հակեք նորը։ Այդ նորը գիտեք, ասում է, իր գիտությունով եւ իր ստեղծողի պատկերի պես է։ Ամեն, հին մարդը իր խաբեբա, չարություններով, ցանկություններով հանեք ձեր վրայից։ Մենք պիտի հանենք սենես, մենք պիտի չառաջնորդենք հին մարդով։ Հին մարդը տանելու է դժոխք։ Ինչու մեռնեք, ասում է։ Ես ձեր համար լավ բան ունեմ Իսրայելի տուն, հանեք ձեր վրայից, հանցանքներով մեկտեղ, մենք սիրում ենք, որ այսօր քրիստոնեությունը գիտեք Բաբիլոնը խառնված է, այսպես հին ու նորը իրար հետ հակած, ինչպես Պողոսն է ասում, չեմ ուզում հինը հանեմ, ուզում եմ նորը հակնեմ, հաճելի այդպես, գիտեք, հին կյանքով ապրելը, դրա համար մենք պիտի հինը հանենք, Հին մարդը Հռոմեացի 6-րդ գլուխ 6-րդ խոսքը, այս իմանանք, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, որպեսզի մեղքի չծառայենք, մեր հին մարդը, հին մարդի տեղը Տերը ցույց է տվել, նա մեզ համար օրինակ է, ամեն նրա հետ խաչվեցավ, որ մեղքի չծառայենք ես եւ դու, ես եւ դու չկանչված չենք մեղքի ծառայելու, ես եւ դու կանչված ենք Տիրոջը ծառայելու, Եվ մենք չենք կարող, եթե մենք մեղքի ենք ծառայում, չենք կարող Տիրոջը ծառայել, չենք կարող ուղղակի, հալելույա, իսկ շատ դեպքերում մենք ուզում ենք եւ այն, չի գործում,
չի գործում, երկակի կյանք ապրելով չի գործում, ամեն, Աստծո խոսքը այսպես է ասում, իմ մազերին էլ նայեք, տեսեք ոնց է, ասում է, արտիտ մեջ երկու տեսակ սեր չցանես, և ասում է, երկու տեսակ հանդերս չհակնես, առաջ իմ մազերի մեջ, հիմա իմ արտը ամբողջությամբ մի տեսակ է, առաջ երկու տեսակ կար, մի քիչ տեղեր սև էլ կար մազերիս մեջ, հիմա բոլոր արտս մի տեսակ է ցանված, սպիտակ, մի գույն է, Աստծո խոս եմ կատարում, սիրելիներս, հալելույա, ամեն, և գիտեք սա որտեղ, կյանքն է այսպես արել, որ մի տեսակ լինի, անցած տարի էլի ահագին սև մազեր ունեի, բայց այս տարի բոլորը գնացին, հալելույա, Փառք Հիսուսին, մի ուրիշ տեղ կարդամ, հենից և նորից, Գաղատացից 6:15, ոտև Քրիստոս Հիսուսում ոչ թլպատություն է մի բան, ոչ էլ անթլպատությունը, ապա նոր արարածը, ես սկզբից կարդում է Եզեկիել 18, դա 5 կտակարանում էր, գիտեք մենք 5 կտակարանում դա մարմին էր, մարմինը թլպատեցին դալում էին Աստծո ժողովուրդ, մենք ապրում ենք նոր կտակարանում, երբ որ Նիկոդեմոսը հանդիպեց Հիսուսին, Նիկոդեմոսը արդեն ուներ թլպատություն, և Հիսուսը իրան ասեց, դու պիտի նորից ծնվես, այդ թլպատությունը չի օգնում, վերստին պիտի ծնվես, այդ վերստին ծնունդն է միայն ինչ անում, նոր արարած սարքում ինձ և քեզ, մարմնի թլպատությունը ոչ մի օգուտ չկար, չտվեց, ես և դու պիտի թլպատվենք, աթենչու երբ որ Ստեփանոսը քարոզում էր Իսրայելի ժողովրդին, ասում էր, սրտով, հոգով, անթլպատներ, իրենք մարմնով թլպատված էին և պարծենում էին այդ թլպատությանը, իսկ այստեղ Պողոսը ասում է, որ նոր արարածը, հալելույա, հոգու թլպատություն է պետք ինձ, ամեն ինձ և քեզ, այդ և Պողոսը ասում է, մի տեղ էլ ասում է, թլպատությունը մենք ենք, որ հոգով պաշտում ենք Աստծուն, աթենակ, եթե դու հոգով պաշտում ես Աստծուն, ուրեմն դու թլպատված ես, քո հոգին թլպատված է, այսինքն թլպատ նրա այդ մեկ ես, այ հոգու թլպատությունը նրա այդ սարքում մեկ, մարմնի թլպատությունը նրա այդ չի սարքում մեկ, հոգու է թլպատությունը սարքում մեկ հոգիներ լինենք իրա հետ, հալելույա, այս տարի թող այդ տարին լինի, ամեն մեր բոլորիս կյանքում, երկրորդ կորինթացից 5:17, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված է, հներն անցան, ամեն բան նոր է, սիրելիներս, հալելույա, Քրիստոսի մեջ, նրա մեջ, երբ որ կարդում ես նրա մեջ, այսպես երբ որ խփես կտեսնես, 100 տեղ է տալիս, նրա մեջ, ու լիքը խոստմունքներ կան նրա մեջ, Քրիստոսի մեջ, նրա մեջ ես և դու ունենք բազում խոստմունքներ, սիրելիներս, հալելույա, և դրան գումարած հավիտենական կյանքը, Փառք Հիսուսին, ես պիտի արագացնեմ, որ ուրիշ բան էլ ունեմ ասելու, առակ, Հովանես 13:34-35, նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որ դուք էլ իրար սիրեք, սրանով կիմանան բոլորը, որ դուք իմ աշակերտներն եք, եթե իրար վրա սեր ու ունենակ, ահա թե ինչ է Տերը պատվիրեց իր աշակերտներին, այսօր ես և դու տիրոջ աշակերտներ ենք, ինչ պատվիրեց իրար հանդեպ, անկեղծ իրական սեր ունենալ, հալելույա, թող այս տարի մեր դրոշակը լինի, սիրո դրոշակը, սիրելիներս, հալելույա, սեր ասելով ես չեմ ասում հոլանդական, ես քեզ սիրում եմ, դա չէ, սիրելիներս, ամեն մեր հայերիս մեջ չկա այդպիսի բան, ամեն չկա, ես քեզ սիրում, այդպես չէ, գործերն է ցույց տալիս, դու սիրում ես, թե ոչ, իրական սերը սա է, ես երբ որ տեսնում եմ Արտյոմը, ոնց որ Պողոսը տեսավ Պետրոսը կեղծության մեջ էր, քան որ սիրում էր Պետրոսին, եկավ ու հանդիմանեց, որդյակ իմ տիրոջ խրատը մի անարգիր, որտև Տեր իր սիրածին ինչ է անում, ում որ սիրում եմ, ծեծում եմ, խրատում եմ, հանդիմանում եմ, մեր մեջ սերը ուրիշ բան է, այն որ Պողոս առաքյալին եմ կարդում, սկզբից կորինթացիների, առաջի կորինթացիների կարծեմ 15-ը վերջին խոսքերը ասում է, եթե մեկը մեր Տեր Հիսուս Քրիստոսին չի սիրում, անիծված լինի, հետո շարունակում է, իմ սերը ձեր հետ լինի,
Մյուս նախադասությունը, մեկ անեց, մեկ սեր է ասում, բայց անկեղծ ինքը սիրում էր կորինթացիներին. Հալելույա. Փառք Հիսուսին. Առաջին Կորինթացից 5:17. Դեն գցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը մոր տվեց մեզ համար Քրիստոսը. Սելնես այս տարի մենք ինչ եղել է անցած տարի են խմորները։ Գիտեք, Պողոս ասում, մի քիչ խմորը բոլոր զանգվածը խմորում է։ Վատ խմորները բոլոր ինչ ենք անում, կտրում ենք մեզ, այսպես կտրում ենք մեզանից, որ նոր զանգված լինենք, ամեն նոր խմոր Նոր զանգված սիրելներս, հալելույա, այս տարի։ Հաջորդ տեղը, Տերը ասեց Մատթեոս 9:16-17. Ոչ ոք նոր կտորից կարկատան չի գցում հին կտորի վրա, եւ նոր գինին էլ հին տիկերի մեջ չեն լցնում, ապա թե ոչ տկերը կպատրվեն եւ գինին կթափվի եւ տիկերը կկորչեն, այլ նոր գինին նոր տիկերի մեջ են լցնում եւ երկուսն էլ պահվում են։ Նոր գինի, նոր տիկեր սիրելներս։ Մենք փորձում ենք մի քիչ հնից, մի քիչ նորից խառնենք իրար։ Այս տարի թող լինի մեր կյանքում նոր գինի, նոր տիկեր, ամեն մեկիս կյանքում, ամեն, եւ մենք ենք այդ տիկերը, ամեն, թող նոր գինի հոսի մեզանից, նոր գինի, հալելույա։ Փառք Աստծուն։ Ինչ ենք անելու այս տարի։ Այսքանը խոսեցի ես սիրելիներս հին եւ նոր տարու մասին, բայց շարունակում եմ, թե ինչ ունենք ես եւ դու անելու այս տարի։ Շատ բաներ ունենք անելու, ասեմ ձեզ։ Ինչ ենք անելու։ Մեր տեսիլքն ենք իրականացնելու այս տարի։ Ասա ամեն։ Մենք տեսիլք ունենք, սիրելիներս։ Մի քանի տարի ես չեմ այդ տեսիլքը ասել, բայց այսօր մեր տեսիլքն եմ բերել։ Սա մեր տեսիլքն է եկեղեցու, հեռանկարը, թե ինչ ենք անելու։ Ես եւ դու Կետեր կա, որ չենք անում, անենք, կետեր կա, որ անել ենք, կիսատ պրատ ենք արել, ավելի անենք, հալելույա։ Ես ուզում եմ կարդալ մեր տեսիլքը, որ անենք սրա մեջ, ուշադիր լսեք սերնես, ովքեր որ դուք նայում եք մեզ, եթե դու չկաս տեսիլք չունես, կարող ես մտնել այս տեսիլքի մեջ, սիրելիս, հալելույա։ Մեր եկեղեցու տեսիլքը, հեռանկարը, սա մոտ 10 տարի առաջ է եղել, 9.5 տարի, այս տարի մենք տոնելու ենք Հոլանդիայի եկեղեցու 10-ամյակը սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, տոնելու ենք Բելգիայի 6-8-ամյակը, Գերմանիայի 6-ամյակը, այնպես որ լավ բաներ են սպասում։ Հալելույա։ Որն է մեր տեսիլքը։ Մենք մտնում ենք Տիրոջ Գերագույն Հանձնարարականի մեջ։ Որն է դա Տիրոջ Գերագույն Հանձնարարականը։ Դա Մատթեոս 28:18-23 խոսքերն են։ Որն է դա։ Տեր ասեց, ամեն իշխանություն ինձ տրվեցավ, ուրեմն գնացեք։ Ինչ անեք, գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, մկրտեք նրանց հոր որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցեք նրանց այն պատվիրանները, որ ես ձեզ ասեցի, որ ինչ անեն, պահեն, ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը ու ամենը տրված այնտեղ։ Դա ինչ եք վերաբերում, միայն իր աշակերտներին վերաբերվեց, սա ժառանգություն է սիրելիներս։ Ամեն, սա ժառանգություն է, որ փոխանցելու է ինձ եւ քեզ։ Դա հասել է մեզ։ Մենք մտնում ենք այդ Տիրոջ Հանձնարարականի մեջ, Գերագույն Հանձնարարականը, սա է մեր տեսիլքը։ Տիրոջ գործը կիսատ մենք ոնց որ առաքյալներ շարունակեցին, փոխանցեցին, հիմա մենք ենք անում եւ շարունակելու ենք այնքան ժամանակ, մինչեւ որ նա գա։ Նա գա մեզ այս տեսիլքի մեջ բռնի, հալելույա։ Որն էր դա, ես կարդացի։ Հիմա Այս հանձնարարականի մեջ մեր արդյունավետ աշխատանքն է հասնել Հոլանդիայով եւ եվրոպական երկրներով մեկ հազարավոր հայերի եւ մնացած ազգերին։ Սա գլխավոր տեսիլքն է եկեղեցու։ Ռեսուրսները ես գրել եմ։ Ռեսուրսները մենք ենք, հեռախոսը, ինտերնետը, սրա միջոցով։ Ամեն, մենք տեսնում ենք, սա կամաց-կամաց իրականացավ։ Արդեն անցել է 10 տարի, քչից շատից արել ենք սիրելիներս։ Իրականացրել ենք թե ինտերնետով, թե հեռախոսով եմ արել։ Ես հարյուրավոր հայերի եմ զանգել, նամակ եմ ուղարկել Հոլանդիայով մեկ, զանգել եմ, խոսացել եմ, հայհոյանքել եմ ստացել, գովասանքել եմ ստացել, ամեն բան եղել է։ Նաև ինտերնետի միջոցով դա կատարվում, այսօր հենց իրականանում է։
10 տարի առաջ չկարսա այս վերջ երկու տարի իրականում եմ մենք անկեղծ ասեմ կգա ժամանակ ավելի կհասնենք հազարավոր հայեր են մենք նայում մի քանի հազար են նայում այս ծառայությունը երբ որ հետո գցում ենք Facebook եւ այլն այնպես որ այս խոսքը իրականանում է շարուն պետք է շարունակվի մեծանալ տարածվել այս խոսքը մենակ ինչ է վերաբերում սիրելին նստող այստեղ Մատը դիրքով վրա ասա այս խոսքը ինձ էլ է վերաբերում, ես պիտի ավետարանի խոսքը տարածեմ, տիրոջ աշակերտ լինեմ եւ աշակերտ բարձրացնեմ։ Սա բոլորիս գործն է, սա բոլորիս հանձնարարական է, Տերը որ ուղեց սա բոլորին, բոլոր քրիստոնյաներին է վերաբերում։ Համար առաջին գործը մեր կյանքում սա է սիրելիներս, ավետարանը ուրախ լուր, բարի լուր հասցնել մարդկանցը։ Հալելույա։ Երկրորդը Եկեղեցու ամեն անդամին սովորեցնել եւ դարձնել ծառայող, որ իրտեղ է գտնի եկեղեցում, Քրիստոսի մարմնի մեջ եւ հասարակությունում։ Ռեսուրսները էլի մենք ենք, տնային պայմաններում տարբեր, տնային խմբակներում ես գրել եմ տարբեր ձևերով աճեցնել, բարձրացնել։ Մենք սա արել ենք եւ անում ենք եւ կանենք։ Հիմա ես տեսնում եմ արդեն ինչքան մարդիկ են աճել եւ դարձել են ծառայողներ եկեղեցում։ Մենք ունեցանք ծրագիր 3 տարվա, բայց այս մինչև մարտը ես մոտ 70 երիտասարդ եմ։ Երիտասարդ չի կարելի ասել, մինչև 35 տարեկան երիտասարդ Հոլանդիա, Բելգիա, Գերմանիա հավաքվում ենք, պատահական չէ որ հավաքվում ենք ամիսը 1 անգամ իրար այդ ժամանակ ենք բարձրացնում ենք ծառայողներ։ Եվ ամեն մի սերմ հետո պատուղ է տալիս ամեն։ Ես տեսնում եմ մենք այնքան ծառայողներ ունենք հիմա, մենք չունենք ծառայողներին հետևողներ։ Սրա խնդիր ունենք եւ պիտի եմ նաեւ իրականանա։ Մենք պիտի տիրոջ տունը լցվի։ Իհարկե եւ մշակների պակաս կա, բայց նաեւ պիտի տիրոջ տունը լցվի անդամներով, հաճախորդներով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հաջորդը, հույսով եմ այս տարի անցավ 10 տարի, այս տարի այս խոսքը, այս տեսիլքը կիրականանա։ Ուշադիր լսեք, ունենալ եկեղեցու շենքերը Իր հարմարություններով, որտեղ չկայացած մարդիկ կկայանան, վիրավորված, կոտրված, շփոթված, անհույս մարդիկ կգտնեն սեր, ընդունելություն, օգնություն, հույս, ներում, քաջալերանք, մխիթարություն եւ վերջում հավիտենական կյանք։ Կունենանք վերականգնողական կենտրոն, թմբրամոլների, անհույս ընկածների, ալկոհոլով գերիներին ռեսուրսները շենք ունենալու, մենք ենք մեր ֆինանսներով։ Մինչև դուք մարսեք, ես մի հատ ջուր կխմեմ այստեղը։ Որովհետև սա ցավալի տեղերից մեկն է, երբ որ խոսում ենք շենքի ֆինանսի մասին մի քիչ։ Նայողներն էլ կարծում եմ մարսեցիք։ Իմ շենքը չէ, սիրելնես, մեր շենքն է, այստեղ գրվածը իմն է։ Իմ հոր տունը չեմ կառուցում, ուրիշ խոսքերով լավ, իմ հոր տունն եմ կառուցում, ամեն, մեր հոր տունն են կառուցում, ամեն, հալելույա։ Այսինքն մենք պիտի մասնակից լինենք սրան, այս տարի պիտի հավատանք, հավատքի տարի, ամեն, եւ ոչ թե խոսքով ենք հավատում, այլ խոսք հավատում ենք, որ խոսքը մարմին դառնա, ամեն, հալելույա։ Եվ այդ շենքում մենք ավելի արդյունավետ գործեր ունենք անելու, լիքը գործեր։ Լիքը բաներ ունենք անելու, սիրելիներ, այս գրածը տեսակ։ Իհարկե մենք վերականգնողական կենտրոն, թմբրամոլների անույս, մենք 5 տարի բարձրացեցինք Հայաստանում այդ վերականգնողական կենտրոնը եւ ձեր ֆինանսներով, մեր բոլորի ֆինանսներով եղավ։ Դրա մասին միգուցե հետո։ Լավ, անցնենք առաջ։ Շենք ունենալու համար ովքեր ասեցին ամեն, չիմացա, կանգնի մի հատ գրենք։ Երկինքը տեսավ ամեն։ Շենք, բայց այդպես չէ, ամենը գիտեք ինչ է։ Ամենի հետևում բաներ կան թաքնված։ Ամեն բաներ կան թաքնված։ Իրականում անցած տարի այս ժամանակները ես խոսեցի, բայց շատ քիչ պատուղ տվեց։ Հույսով եմ այս տարի պատուղ է տալու։ Ամեն, հալելույա։ Եղեք մասնակից, ձեր լուման։ Գիտեք, ես նաև ինչով եմ զբաղված, հետո գնաք երկինք, կգաք թեթև շնորհակալություն կհայտնեք այստեղ պեչի երկնքում, որ ես առիթ եղա ձեզանից, երբ որ ձեր գրպաններից փող եմ փոքում, այնտեղ եք դիզելու, սիրելիս, ասեմ ձեզ, կասեք ապրես Էմիլ ջան, Զորո ոնց որ փոքեցին, մենք այստեղ գանձեր դիզեցինք, օգնում եմ ձեզ նաև այնտեղի համար, հալելույա։ Կարծում եմ հասկանալի է ինչ եք ասում, հալելույա։ Ես արդեն դարձել եմ նախանձավոր, Դավիթը
Աստծո սրտի համար մարդը ցես փափագում էր, որ տուն կառուցել։ Հիմա իմ ամենագլխավոր նպատակը այս տարի այդ փափագն է։ Եկեք իմ սրտի փափագը իրականացնենք, սիրելիներ։ Եթե ինձ սիրում եք, իմ փափագը իրականացրեք։ Ասա ես կլնեմ քո փափագը իրականացնող։ Ամեն։ Հալելույա։ Սա իմ աղոթն է։ Եղիր աղոթքի պատասխան Տիրոջ մոտ։ Ոչ միայն Էմիլ ջան, գնա տակած, գնա ոնց ուզում ես լուծի այդ հարցը, հենց տունը եղավ, մենք էլ կգանք կփառաբանենք Աստծուն։ Ես հենց այնպես չեմ ասում, լսեք լավ։ Ձեր պատանիներին էլ ամեն մարդ պիտի մասնա, երբ որ քո տունը դու ես սարքում, դու ցավում ես դրա համար։ Երբ որ վարձով տուն է կամ ուրիշի է, դու այնպես չես ցավում։ Պատանիները պիտի իրանք մասնակից լինեն, որ իրանք մեծանան, իրանք ինչ որ բան ունենան, ասես իրանք սիրտը ցավա այդ տան համար։ Հալելույա։ Շատերին չեն հասկանում միգուցե։ Սայատ նովանք ասում էր, ամեն մարդ իմ գիրը իմ լեզուն չի հասկանա, իմ գիրն ուրիշ գրեն է, բայց Տերը տա հասկանակ իմ լեզուն։ Թող փառաբանության խումբը գա, ես արագ մի քանի բառեր եկ ասեմ եւ կաղոթենք, որ իրականանա այս տեսիլքները։ Եկեղեցու բարձրացնենք միսիոներներ, որոնք կվարձատրվեն, որովհետեւ մշակն իր վարձքին արժանի եւ կծառայեն ողջ Եվրոպայով։ Ես ինքս դրա մեջ եմ եւ դա ունեմ իմ սրտում, Եվրոպայով մեկ շրջել, հաստատել, բարձրացնել։ Ռեսուրսները մենք ենք եւ նրանք, որ այսօր այստեղ նստած չեն։ Ո՞վ են ռեսուրսները։ Մենք ենք, սիրելիներ, այդ ռեսուրսը։ Հալելույա։ Բարձրացնել միսիոներներ, սիրելիներ, եւ դա կլինի։ Ամեն։ Ասա ամեն։ Այստեղից սա լինելու է կենտրոն եւ այստեղից գնալու են մարդիկ Եվրոպայով մեկ սերմը ցանեն ու գան։ Հալելույա։ Պատխաբերություն։ Դա կլինի, երբ որ եկեղեցին ունեցավ իր շենքը, ուժեղանալու է։ Լիքը ծառայություններ կլինեն եկեղեցում։ Հիմա ինչ ծառայություններ, այստեղ գրել եմ, ու այդ ծառայությունները, քանի որ հիմա չեն կայանում, մենք պիտի այս տարի բաներ ավելա, իհարկե նաև կան բաներ, որ անում ենք, գտության ծառայություն, լավ, արագ անցնեմ, գտության ծառայություն, մենք ունեցել ենք գտության ծառայություն, փառք ասու, քչից շատից արել ենք երկար տարիներ, այս 10 տարի մենք Հայաստանին օգնում ենք, անկեղծ ասեմ, եթե հաշվենք մենք ինչքան ենք օգնել, կարող էր այդ գումարով մի շենք գնել, բայց մենք տվել ենք։ Մենք մակեդոնացիներն ենք, առատորեն ոնց որ մակեդոնացի եկեղեցին է, ասում է, առատորեն ցանել ենք, տվել ենք։ Մոտ 200 000 եվրո կամ միգուցե ավել մենք օգնել ենք այս տարվա մեջ Հայաստանին։ Պորտալար է, պետք է գնա այդ պորտալարով, օգնել ենք, լիքը, տարբեր ծրագրեր, մի օր մեր 10 ամյակին կտեսնեք ինչքան բաներ են կարել։ Ես չեմ հաշվում, որ տարեկան էլ 2-3 ֆուր մեքենա մենք օգնում ենք հոլանդացիների հաշվին, հոլանդացիների գումարով մտել է մեջը ու սենց մտել է այդ պորտալարով ու այդ բանը հասնում է Հայաստան օգնություն։ Փառք Աստծուն, Աստծո փառքի համար։ Իհարկե խոսքն ասում է աճը չիմանա ձախը, մենք սա անում ենք միայն Տերը, որ փառավորի, ոչ թե մարդը։ Տերը փառավորվի մեր գործերի մեջ, միայն նա։ Մենք միայն անպիտան ծառան, ինչ ունենք պարծելալու, որ անպիտան ծառաներ ենք, հալելույա։ Գտության ծառայությունը եղել է, կա եւ կմնա եկեղեցում, վերջ, քանի որ ես հովիվ եմ, միշտ չի կտրվելու դա, ասեմ ձեզ։ Կունենանք, ու իհարկե այստեղ գրված է տեսիլքի մեջ, Կիրակնորիա դպրոց հայերեն տարրեր եղել է, կա եւ պիտի ավելի շարունակվի այստեղ, գիտեք սիրելիներ, սա պիտի ավելի աճի, մենք հայ ենք, եղբայրներ, պիտի մնանք հայ եղբայրներ, քույրեր, այդ Կիրակնորիա դպրոցը պիտի լինի ու շարունակվի։ Այստեղ նաև ունեմ մի բան, չի իրականացավ, պարային խմբեր, սպորտային, շախմատ եւ այլն, սրանք ունենանք, եթե որ շենքը ունենանք, եկեղեցին նաև հասարակական կառույց է, ամեն, գերավիրեք մարդուն, իրար հետ շախմատ էլ խաղանք, մենք մենակ հոգի չենք, մենք մարմին ունենք, նաև շունչ, երեք բաները պիտի գործի մեր, ամեն, հալելույա, եւ ամեն բան իր տեղում։ Պատանիների համար հատուկ ուշադրություն, սիրելիներ, այս տարվա տեսիլքից մեկը պատանիների համար յուրատուկ ուշադրություն պիտի լինի, մենք խոսացել ենք ավակների հետ, 60+ հատուկ ուշադրություն, այս ուշադրությունը ես վերցնելու եմ իմ վրա, 60+ տարիքովների հետ, անձամբ պիտի սենց լավ աշխատանք տանենք, մեր մեծերին, ալևորներին մենք պիտի ըստ խոսքի էլ տիրություն, ոչ թե տիրություն, այլ իրանք զգան, որ ինչ որ մարդիկ իրանց համար հոգս են, իրանք մենակ չեն։ Սա տեսիլքն է, սիրելիներ, հալելույա։
Սա մեր եկեղեցու ընդհանուր տեսիլքն է, որը կիրականանա տարիների ընթացքում։ Ամեն տարի կունենանք մեր տեսիլքը եւ կիրականացնենք։ Հալելույա։ Այսօր սա եղել է 10 տարի առաջ մեր տունը տնային խմբակում։ Շատ մի քանիսը կայեք այդ օրը։ Այսօր ես կանգնած եմ ձեր առջև եւ վստահ ասում եմ, որ այս տեսիլքները կիրականանան։ Ինչու՞, որովհետեւ դա Աստծո կամքն է եւ իր կողմից է ներշնչված եւ մի հատ պեչատ ամեն։ Կիրականանա։ Շատ բաներ իրականացել է, հիմնականում արդեն իրականացել է, բաները կան, այս էլ իրականացման փուլում են։ Այնպես որ կիրականանա սիրելիներ այս տեսիլքը։ Եկեք մասնակից լինենք այս տեսիլքին, շարունակող լինենք այս տեսիլքը։ Փառք Աստծուն, նայ վերջին մարգարեությունս եմ բերել, ուզում եմ կարդամ սա էլ։ Ռոբերտ Մազբախին գիտեք, այս տարի սրտումս կա մեծ ճամբար անենք մեր 10-ամյակը, բոլոր այն 3 շենքերը վերցնենք, բոլորին հրավիրենք, բոլոր հներին, սևերին, սպիտակներին, բոլորին հրավիրենք, ովքեր մասնակից են եղել մեր եկեղեցաշինությանը, բոլորին, դեղիներին, կարմիներին, բոլորին լավ ճամբար ունենանք, Հովիվ Արթուրին հրավիրենք, Բագրատին, Ռոբերտ Մազբախին ու լավ օր, լավ 3 օր անցկացնենք, լավ օր ունենանք։ Մեր տոնը տոնենք։ Ամեն, հալելույա։ Սա իմ սրտում կա։ Մինչև այդ հույսով եմ մեր շենքն էլ կունենանք եւ մարգարեական ճամբարներ էլ կունենանք։ Սա իմ վերջին մարգարեությունն է, տեսեք ինչ է ասում։ Եթ չգնաս, շարունակիր առաջ գնալ, ասում է Տերը։ Դու քո ձեռքերի մեջ ունես թիմ եւ դա քեզ վայր չի գցի, չես ձախողվի, դու չես հիաստափվի, ես քեզ հունձք եմ տվել եւ խոստացել, եւ դա քեզանից թալանված չի լինի։ Այս հունձքը քո բոլոր ձեռքերի մատների վրա է։ Այսպիսով շարունակիր առաջ գնալ, եւ դու ինքդ հունձքը կտեսնես եւ վերապրես եւ ապրես շատ-շատ տարիներ, եւ հունձքը սկսում է հիմա, ամեն։ Եկեք այս մարգարեությունը իրականացնենք, ամեն հունձքը, հալելույա։ Նայ, Տերը դռները տվել է, բացել է։ Եկեք մտնենք այս դռներով։ Հիսուսն ասեց, ես եմ դուռը, ով որ մտնի ինձանով եւ կգնա։ Եկեք տիրոջով մտնենք եւ գնանք։ Լիքը հունձ կա։ Տերը ասեց, բացեք ձեր աչքերը, միշտ փակում ենք մեր աչքերը, ասեց, բացեք ձեր աչքերը, տեսեք։ Դուք ասում եք 4 ամիս կա, իսկ ես ձեզ ասում եմ, անցել, մենք մի, այս գիտեք ինչ ենք, մենք միշտ գցում ենք ծույլի նման, հետո 4 ամիս կա, 5 ամիս կա, 3 ամիս էլ կա։ Մենք Տերն ու ծառան հայկական ֆիլմը տեսել, չէ՞, շատ դեպքում տիրոջը այդպես ենք, Ֆրունզիկի նման ենք ծառայում տիրոջը։ Ովքեր տեսել են, հասկանում եք ինչի նկատին եմ։ Եկեք իրականացնենք այս տեսիլքները, փառք Հիսուսին, հալելույա։ Ինչ որ բան ունեք մեր համար փառաբանություն, հալելույա, մի հատ այսօր սենց ընես, մի հատ հավատքով ընես փառաբանենք, որ տեսիլքի կեսը գնա, իրականանա մեր կյանքերում։ Մի բան էլ պատմեմ իրականում, 2 օր առաջ մի երազ եմ տեսել, չեմ կարող սա չասել։ Սիրելիներս, իհարկե սա չգիտեմ, չեմ ասում Աստված ասեց Իրանից, ես երազներ տեսնում եմ, բայց չգիտեմ, ասենք, այս երազը հավատում եմ, որ Աստծուց էր։ Ինչ էր, ինչ երազ էր։ Տեսնում եմ մի նավ, մեծ նավ, բայց ոնց որ այս, ոնց որ տեսանք մեր Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին, որ հարվածել էին, մեծ անցք էր այդ նավի վրա, այսպես բաց էր, մեծ, հետո տախտակամած էր, փայտից տախտակամած էր նավի բոլոր կողմերը, ու կար տախտակամած մի քիչ ամուր էր, փայտից էր, երկաթներ էր տակը ու ջուր էր ամբողջությամբ, այդ նավը ոնց որ առանձնացված էր, ջրի մեջ էր, ու տախտակամածից շատ տեղեր կար արդեն քանդված էր, մի քիչ փայտն էր մնում եւ ժողովուրդը մեջ այդ տախտակամածների վրա էր։ Ես այստեղ կանգնած էի այդ ամուր տեղը, ինչ որ չափով ամուր էր, ու նայում եմ այդ, փորձում եմ կառուցել, փորձում ենք այդ քանդվածը սարքել, բայց ոչ մեկը չենք զբաղվում դրանով։ Ես նայում եմ, ժողովուրդը կանգնած էին այդ տախտակամասների վրա, որ շատերը վտանգի մեջ էին, բայց գիտեք ինչ ցավալի բան կար, այդ շնաձուկերը, այսպես ես չէի տեսնում այդ շնաձուկներին, բայց երբ էի զգում, անընդհատ բլբլտոց էր գալիս, հասկացաք, այսպես ջրի տակից, եւ ես գոռում էի, զգուշ եղեք,
Եկանելի շնաձուկեր, ու այսինքն անընդհատ իրեն գալիս էին ու հարվածում էին, այլ ավելի էր քանդվում այդ տախտակամածը, քանի գնում ավելի քանդվում էր։ Ու այս մարդիկ էլ նայ փոխանակը զբաղվենք սարկելով, բոլորս կարծես զբաղվում ենք մեզ փրկելով, ցավալի պատկեր էր։ Ու ես առնացա, ոչ էլ այդ բանը արեցինք, ու կարծում եմ սա Աստծոց էր, որ մենք գործ ունենք անելու, տախտակամածը ուժեղացնենք սիրելիս, որ թշնամին միշտ էլ հարվածելու է տակից, ինքը միշտ կուզի քանդի, որ հենց տակը քանդեց, ինչ կլինի, կուլ կտաք ես մռնչացող առյուծը, եկեք կառուցողներ լինենք ես և դու սիրելիս, մեր տախտակամածը ուժեղացնենք նաև այդ քանդված կիսակառույց եկեղեցին, ես և դու կառուցենք սիրելիներս, որ բարձրանա։ Նոյի տապանը երբ բարձրացավ, երբ որ մինչև վեր կառուցվեց։ Տերը գալու էր տապանի հետևից, ամեն։ Ամեն, հասկանում եք ինչ եմ ասում։ Ես այսպիսի մի բան տեսա ու հույսով այս տարի, հաջորդ տարի կտեսնեմ մի երազ, ամուր տախտակամած, կառուցված, սիրուն հոգևոր բառեր գրված այդ նավի վրա, Տերը տա այդպիսի երազ տեսնեմ։ Հալելույա։ Եվ սա մեզանից է կախված։ Եվ ցավալին մեր ես չտեսա մեր ձեռքը շինարարական գործիքներ։ Մի գուցե մենք զբաղված ենք վերջ այսպիսի քրիստոնեությանը, 6 օր մեր առօրյա գործերով, առավոտից իրիկուն, 7-րդ օրը այ մարդ պիտի գնամ եկեղեցի, ելնեմ գնամ, թե չէ մի լեք խոսա վրես։ Վերջ այդպիսի բաների սիրելիներս։ Վերջ անցնում ենք գործի։ Դա չի գործում, այդպես տեսանք, որ չի գործում։ Մենք պիտի ապրենք, քրիստոնեությունը ապրել ուրիշի համար։ Ժամանակն է հասկանալու, որն է իրական քրիստոնեությունը, ժամանակն է ավետարանը տարածելու։ Սիրելիս, իրականում մի բան էլ ասեմ, ես Գորի քարոզ, Գոր Մեխակյանի քարոզը լսեցի, շատ դուրս եկավ։ Գիտեք, այս կորոնայի ժամանակ ես վերլուծեցի, մենք էլ իրանք էլ, Գորը ասում էր, կորոնայի ժամանակ ոնց որ իրանք վեցրին Հայաստանից և օգտագործեցին, ասում են, մենք 400 թե 4000 ընտանիք է, իհարկե Մոսկվան շատ մեծ է, հնարավորություններ շատ են, ասում են, մենք ունենք, մեր եկեղեցուն հավաքվում են 120-ից 150 հոգի, մինչև կորոնան, կորոնայից հետո հիմա հավաքվում են կրկնակի, 250 հոգի գալիս են ամեն ծառայության, ինչու ասեց, աշխատանքը սա էր, ասում են, կորոնայի ժամանակ մենք 400 թե 4000 ընտանիք այցելեցինք այդ ընթացքում, ընտանիքներ խոսեցին, գրքեր բաժանեցինք, մի խոսքով աշխատանք, չկա աշխատանք, չկա գործ, հավատքը առանց գործերի մեռած է, իրանք տեսան իրանց աշխատանքի պտուղը, իսկ մենք ինչ արեցինք, կորոնան գրկեցինք, պինդ բռնեցինք ու նստանք մեր տները, գիտես կորոնա է, գիտես սա է, գիտես սա, սելներս, սանք լավ օրինակն են, որ ես և դու պիտի անենք, շարժվել, կորոնան շպրտում ենք մեզանից և գնում ենք։ Հաջորդ տարի ասեմ ձեզ ու մորոնան կգա, չորոնան կգա, տարբեր բաներ, վերջ, Սատանան իր հնարքներն ունի, ավելի խորն ասեմ, ինքը շատ զոհեր կտա, ինքը շատ զոհեր է տվել, հանուն եկեղեցու չհավաքվելու, ինքը գիտեք ինչ զոհեր է տվել, ասեմ ձեզ ինչ զոհեր է տվել, ինքը շատ իր հրեշտա, իր երկիշներին, իր աստղերին, շատ արդեն զոհաբերեց այս, ստադիոներ, շատ բարեր, որ մարդիկ պիտի գնային բարեր, շատ ֆուտբոլիստ, ֆուտբոլասերների զոհել է ինքը, ասեմ ձեզ, հազարավորների զոհել է ինքը, որ իր միջոցով, որ գնդակին էին պաշտում, զոհել է, միլիոնավորների ինքը զոհել, ինքը սիրում է զոհանել մարդկանց, հանուն ինչի, հանուն նրա, ով որ խանգարում է իրան մեջտեղից դուրս վերանալ, ոնց որ Թեսաղոնիկեցի գիրքն է ասում, իր նպատակը եկեղեցում չհավաքվեն մարդիկ, ստադիոներում էլի նրանք իրա մարդիկն են, էլի կհավաքի մի տեղ կգորան իրան, մի տեղ բարերում հետագայում կամ երկիշներով կամ չգիտեմ ինչով, բայց իրան նպատակը վտանգը սա է, իրան վտանգ եկեղեցին է սպառնում, այն ստադիոներում, որ գոռում են իրան են փառաբանում ու երկրպագում, դա իրան վտանգ չի, այստեղի փառաբանությունը երկրպագություն է վտանգ, որ միշտ օրենք են դրել, հավաքվեք, բայց մի փառաբանեք, ոնց է փառավոնը Մովսեսին, դու գնա, բայց սա չգա, դու գնա, բայց սա չլինի, դու գնա, բայց նա չլինի, ոչ, Մովսեսը չհամաձայնվեց,
իմ ասածը պիտի լինի։ Իմ դուրը գիտեք շատ է գալիս։ Մեփելի կողմերը ստապորստում, ես լսեցի ուրախացա։ Խմբեր կան հիմա էլ 300 հոգով, 600 հոգով հավաքվում են։ Պոլիսը ոչ մի բան չի կարում ասի իրancs։ Որտեւ իրանք ասում են, այ մեզ եթե Աստված ասի մի հավաքվեք, այդ ժամանակ մենք չենք հավաքվի։ Հալելույա։ Իհարկե սա օրինքի խախտում է, լավ է Աստծուն լսել, քան թե մարդկանց։ Մենք դարձել ենք կրոնապաշտներ։ Գիտես ինչ են ասում, թուլապաշտներ ենք դարձել։ Կորոնա, դե մեռնենք կգնանք տիրոջ մոտ, ի՞նչա, լավ, ավելի լավ։ Ժամանակն է համարձակ ռադիկալ քրիստոնյաներ լինենք։ Հալելույա։ Հալելույա։ Եկեք ոտքի կանգնենք, մի աղոտ բարձրացնենք տիրոջը, ես վերջացեցի իմ ծառայությունը։ Հույսով եմ ինչ-որ բան վերցրինք, գնալու ենք տեսիլքը իրականացնելու, սիրելն ես, համարձակ ձևի, համարձակ ձևի, սիրելն ես, կաղոթենք, որ տիրոջ համարձակությունը գա, վախը գնա, ոնց որ խոսներ, առաքյալներ ասում են, լցվեցին համարձակությամբ, իմ դուրը շատ է գայս, երբ որ գրված է Մատթեոսի, թե Մատթեոսի վերջում, թե Մարկոսի վերջում գրված է, և նրանք գնացին, հալելույա, եղել է լճացում, Տերը ստիպած մի բան, ես ես վերջես աղոթում եմ, գիտեք տարբեր զարմանալի աղոթներ եմ անում, մեկ մեղավոր են խաչի վրայի մեղավորի աղոթն եմ անում, մեկ աղոթում եմ Տեր հալածանք բեր մեզ, որ Փիլիպոսի նման խոհանոցից դուրս գան գնանք Սամարիա, ով որ ականջ ունի թող լսի, ովքեր հասկանում են Սուրբ գիրքի լեզուն, այլապես Փիլիպոսը միշտ կանաչի մանաչի, Իր ողջ կյանքի վերջում սա կասեր, բայց դուրս գնաց խոհանոցից և ավետարան քարոզեց Սամարիամ և Սամարիամ փրկվեց։ Հալելույա Տեր։ Տեր, մենք քո ներկայություն ենք նորից խնդրում։ Ուր էլ որ գնանք Տեր, քեզ հետ լինենք։ Դու մեզ հետ լինես Տեր։ Մենք գաբեսի աղոտ ենք անում քեզ Տեր, լայնացրու Տեր, այս տարի Տեր։ Այն ինչ, որ անցած տարի չեն կարել Տեր, այս տեսիլքը, ես իմ ձեռքեր հավատքով դրում եմ այս տեսիլքի վրա, թող իրականանա Տեր, շենքը ունենանք Տեր, քեզ փառաբանենք Տեր, տարբեր ծառայություններ թող լինեն, այնտեղից Տեր, աղոտ բարձրանա Տեր, այնտեղից Տեր ծառայողներ բարձրանան Տեր, Տեր աղոթում եմ, որ դու ոցես ամեն մի անդամի, ամեն մի հաճախորդի Տեր, Օծես աչքերը, ակաժները, կյանքը Տեր, համարձակություն տաս բոլորիս Տեր, թող այս տարի հավատքը Տեր, գործերով լինի Տեր, հալելույա, օրհնիդ ես մեզ և մենք կլինենք օրհնված, Հիսուս, թող այս տարի լինի քեզ փառաբանելու տարի, երկրպագելու տարի, այս փառաբանությունը աղոթքը Տեր, մեր շուրթերից չպակասի, Տեր օրհնի ամեն մի ընտանիք Տեր, ամեն մի ընտանիք Տեր, թող մենք լինենք քայլող ավետարաններ, վազող ավետարաններ, շարժվողներ Տեր, Տեր Մատթեոս 7:7-ը թող լինի մեր նշանաբանը, խնդրենք Տեր և կտրվի, դուրը թակենք կբացվի Տեր, թող բացվի ամեն մեկիս համար Հայր, Հիսուս Քրիստոսի անունով եմ խնդրում, հալելույա, օրհնի Տեր. Ինչ մեծ է Աստված, երկիր մեզ հետ, ինչ մեծ է Աստված, Ինչ մեծ, մեծ է Աստված, Ինչ մեծ է Աստված, երկիր մեզ հետ, ինչ մեծ է Աստված, ազգերը
Հասկանալի ես մեզ երբ որ մենք փորձում ենք քննել քո մեծությունը չի տեղավորվում Տեր մեր սահմանափակ մտքի մեջ Տեր բացիր մեզ քով լինելը Պետրոսին բացվեց Տեր եւ նա անկավ գցեց իրեն ջուրը իր մերկությունը հասկացավ բացիր մեզ Տեր Թող քո ներկայությունը միշտ լինի Տեր այս Սուրբ Սարի նման ոնց որ առաքյալները երեքը Տեր քո ներկայության մեջ էին եւ մոռացել էին աշխարը ասում են մի վրան կառուցենք եւ մնանք այստեղ Տեր մենք միշտ այդ վրանի մեջ լինենք դու ես մեր վրանը Տեր քո ներկայության մեջ մնանք Տեր քո փառքի ներկայությունը Թող լինի ամեն մեկի մեջ, Հայր։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս քո շնորհքը, Հայր Աստված քո սերը, Սուրբ Հոգի քո հաղորդությունը, թող լինի բոլորիս հետ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն, Տերը օրհնի սիրելիներս, մի հայտարարություն եմ ասեմ, սա վերաբերում է Հոլանդիայի եկեղեցուն, թե նստածներին, թե ովքեր մեզ նայում են, Հաջորդ կիրակի գիտեք 30 հոգուց ավել չի կարելի հավաքվել ովքեր որ ուզում են մասնակցել այսօր երեկոյանից առաջին 30 հոգին սկսած ովքեր կամրագրվեն իրենք կգան եւ կմասնակցեն կապ չունի ծառայող ես ով չես ովքեր որ պարտաճանած կասեն այսօրվանից արդեն հրաճը գրանցվել է մի անգամից ասեմ անցած մի շաբաթվա համար մնացածը դու կարող եք գրանցվել ինձ ներկա գրեք եւ ես կգրանցեմ ձեզ։ Տեր օրհնի ձեզ, խաղաղություն բոլորիս։